Այս որ վերջիսյոն կեսա դիպլոմայինի, ամեն ձև անեմ, որ լավ վերջացնեմ, որ արդեն մանտաժ անեմ, որ շատ քիչ եմ ասել։ Ես Լևոն Սարգսյանն եմ, Թատերական ինստիտուտում եմ սովորում, 16 ցվին եմ, որ ընդունվեցի ինստիտուտ, երևի դրանից էր, որ քերեսել եմ ռեժիսոր, ընդ ամեն օր երևի նկարահանումների մեջ է իր հետ։ 16 ցվին ընդունվեցի, մի տարի սովորեցի, գնացի ծառայության։ Այդ ծառայությունից հետո, չգիտեմ, ինչ որ ավելի փոխվեց այդ սերը դեպի ռեժիսուրան։ Դրանից հետո սկսվեց պատերազմը, ես գնացի, պատերազմից եկա ու սկսեցի ֆիլմից նկարահանումները, արդեն ռիվ ուրիշ ձև, ուրիշ սիրով։ Հանգիստ չունեմ ես համարյա, որովհետև օֆիսային աշխատանքով զբաղվում հիմա, կոպիտ ասած զորով, ժամ նստած ինչ-որ համակարգչի առաջ, չսիրելով այդ գործանում եմ ուղղակի, բայց ես գիտեմ, որ ամեն ինչը ժամանակավոր է, չէ՞ գումար հավաքեմ, հետագա ինչ-որ ֆիլմեր նկարելու համար։ Ես շատ այս դոկումենտալ ֆիլմեր եմ նայել, շատ ռեժիսորների ֆիլմեր եմ նայել ու իրոք հենց դոկումենտալն է իմը, որ ինչ իմ մեջ կա, ինչ իմ ներսում կա, ես այդ ամեն ինչը կինով ցույց տամ, ոչ թե խոսամ մարդկանց հետ, ոչ թե ասեմ այդ մարդկանց, իմ ներսինը դուրս թողնել, ես հենց եմ տեսնում։ Պարտեզն, որ սկսվեց, ես արդեն զորացրվել էի, ես կամավոր եմ գնացել։ Մարդիկն ասում են, որ գնում ես կամավոր, կոպիտ ասած 50-50-ա, ես տենց չեմ մտածել, ինչի տենց մտածեմ։ Ես մտածել եմ, որ պատրաստ եմ գնալ կռվելու, օգնելու իմ ընկերներին, պաշտպանելու եմ հայրենիքը, ես դրանն եմ պատրաստ գնացել։ Ես եթե գիտեի, որ ես կարում եմ կրակեմ, ես ծառայել եմ, ես սերժանտ եմ եղել, ինչի ես չգնամ այնտեղ, չօգնեմ բոլորին։ Ընկերներս էլ էին Ղարաբաղում այդ ժամանակ, ես չէի կարողակի տունը նստեի։ Իմ անունը կարդացին բայց կամատում, որ ես արդեն նստեմ ավտոբուս, ես ահավոր ուրախ էի։ Ես հիշում եմ, դաժե ընկերներս հետս էին, ասցին ինչ կա ուրախանալու ուտեղ, բայց որ կարդացին Սարգսյան Լևոն, բարձր ես եմ գոռացի։ Մի 30 հոգով էինք երևի, մեկ ասում էր, որ Ղարաբաղ են գնում, մեկ ասում էր, Քանաքեռ են գնում, մեկ ասում էր, չգիտեմ, Նախիջևան են գնում, ու ես չգիտեի, թե որտեղ են գնում, ու ահավոր լարված է այդ ժամանակ։ Այդ ժամանակ ոչ մի բանի մասին չէի մտածում, մենակ ծնողներիս մասին այդ ժամանակ մտածում։ Ճավելին շատ մեղավոր է զգում, որովհետև իրանք տեղեր չեն եղել, որ ես գնում եմ։ Ես տենց թեժ կետում չեմ եղել, երազխում էի Նախիջևանի սահմանին, 60 օր եմ եղել այնտեղ։ Ուղղակի շատ մոտիկ էին իրանք մեզ, 70 մետր երևի, անընդհատ կրակում էին, մեզ էլ չէին թողում, որ կրակենք։ Գնալուց էլ պատկերացնեմ, որ հետ եմ գալու, ու այդ կադրերը պատկերացրել եմ։ Ես միշտ այդ կադրերով պատկերացնում եմ ամեն ինչ, ոնց եմ գալիս, ոնց եմ մտնում տուն, ինչ պետք է անեմ։ Այդ ամեն ինչը մտքում սենց հավաքել էի, ֆիլմ էի սարքել մտքումին ու տենց պատկերացնում էի։ Ուշմ ձեռքս գիրք կար, որտեղ ես գրքեր էի ուզում, այնտեղ ազատ ժամանակ գրքեր էի միշտ կարդում ու բոլոր գրքերը տենց հավաքել էի, թևիստակ, սենց եկել էի տուն։ Սկզբից այդ մեղքի զգացողությունը կար գնալուց, ու ես իրանց չի ասել, որ կամ, ես իրանց ասել էի, որ Վահան կամատից են ինձ կանչել, հետո որ եկա, տենց ասեցին դու էր, չէ՞, գնացել, ասեցի հա, ու ոչ մի բան չասեցին ինձ։ Հասկացա, որ ես ինքսին հաղթել եմ, այդ ամենակարևոր բանն է, որ զգացել եմ ես, որտև ես պատասխանատվություն վերցրեցի, որ պիտի գնամ, խոս տվեցի, որ կվերադառնամ ու խոսքը սպահեցի, ես այդքանով ես ինքսին մեջ ինձ հաղթեցի, պատրազմից հետո ինչ-որ կեղծ է դառել ամեն ինչ։ Ուղղակի պետք է մեկս մեկի հետ ուղղակի անկեղծ լինենք, ուղղակի հավատանք իրար, ու մեր ուժերին հավատանք ու անկեղծ լինենք, չխափենք իրար, բայց մենք էլ անում ենք։
չեն գնահատում են ինչ ունենք այդ դրանից է ժամանակին էլ չեն գնահատել են ինչ ունենք դրա համար չունենք հիմա չեն գնահատել չենք պահել դրա համար չունենք հիմա ես ում հասկանում թե ինչ եմ ուզում ուզում եմ շատ մարդկանց հետ շփվեմ շատ արվեստագետների հետ շփվեմ շատ ֆիլմեր եմ նայում գրքեր եմ կարդում ու ուզում եմ քաղեմ այն ամեն ինչը ինչ ինձ որ պետք է ամենակարևորը իմ երազանքին հասնելն է հիմա Ենից զգում եմ, հանեմ իմ մեջից ու դարձնեմ կինո։